Մշակվել է Երևան քաղաքի նոր երթուղային ցանցը, որն առաջիկայում կներկայացվի քննարկման։ Այս մասին զեկուցվել է հերթական աշխատանքային խորհրդակցության ժամանակ։ Երևանի քաղաքապետի կողմից խիստ վերահսկողության պահանջ է դրվել մայրաքաղաք մուտք գործող մերձ քաղաքային երթուղիների վերջնական գարը Երևան քաղաքի ավտոկայաններում եւ քաղաքապետարանի կողմից նախատեսված համապատասխան երթակարգավորական կետերում կատարելու ուղղությամբ։ Այս համատեքստում Կարեն Կարապետյանը կարևորել է նաեւ սեպտեմբերից դպրոցներում եւ բուրերում դասերի նոր ժամային գրաֆիկների կիրառումը։ Հանձնարարվել է ուսումնասիրել եւ նպատակահարմարության դեպքում առաջարկություն ներկայացնել Շինանյութ մատակարարող փոխադրամիջոցների համար համապատասխան ժամանակացույց սահմանելու վերաբերյալ։ Ի կատարումն Երևանի քաղաքապետի հանձնարարականի բոլոր վարչական շրջաններում գույքագրվել է բակային տարածքների արտաքին լուսավորության ցանցը։ Գույքագրման արդյունքում հայտնաբերված 585 այրված լամպերից 267-ն արդեն փոխարինվել են օրերով։ Սկսվել են նաև հեռուստաաշտարակի գեղարվեստական լուսավորման աշխատանքները։ Հորդարատանձրևների հետևանքով քաղաքի որոշ հատվածներում երթևեկության համար առաջացող դժվարանցանելիությունը վերացնելու և խնդիրը կանոնակարգելու նպատակով պատասխանատու բոլոր կառույցներ հանձնարարվել է կարճ ժամկետում կազմակերպել հեղեղատարները կարգի բերելու աշխատանքները, որպեսզի անձրևային եղանակներին առաջացող խնդիրներն այլևս չկրկնվեն։ Երևանի քաղաքապետարանում տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության Երևանի տարածքում գործող ստորաբաժանումների 2011 թվականի առաջին կիսամյակի ընթացքում կատարած աշխատանքների արդյունքների ամփոփիչ նիստը, որին մասնակցել են Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը եւ արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Այն առանձին ստորաբաժանումների ղեկավարները նախ ներկայացրել են կատարած աշխատանքների վերաբերյալ ամփոփիչ զեկույցներ, ինչպես նաեւ վեր են հանվել խնդիրներն ու բացթողումները, նախանշվել են հետագա ամելիքները։ Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանը բարձրագնահատել արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների մասնագիտական պատրաստվածությունն ու ձեռքբերումները եւ նշել, որ ոլորտը շատ տարողունակ է, կան խնդիրներ հատկապես Երևանի մասով, որոնք լուծման կարիք ունեն։ Նա հավելել է, որ քաղաքապետարանը կշարունակի գործունեություն ցուցաբերել ոլորտին առնչվող աշխատանքներում, շնորհավորելով ներկաներին կառույցի ստեղծման 20-րդ տարեդարձի կապակցությամբ։ Քաղաքապետը արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանին է հանձնել Երևանի զինանշան հուշանվեր, իսկ համակարգի մի շարք աշխատակիցներ, ինչպես նաեւ Երևանի փրկարարական վարչության թիվ 4-ը շեշ փրկարարական ջոկատը արժանացել Երևանի քաղաքապետի պատվոգրերի։ Արտակարգ իրավիճակների նախարարն իր հերթին շնորհակալություն հայտնելով քաղաքապետին բարձր գնահատականի համար նշել է, որ համակարգված աշխատանքի շնորհիվ լուծելի կլինեն համակարգի առջև ծառացած բոլոր խնդիրները։ Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանն ընդունել է օգոստոսի 13-ից 21-ը կայանալիք 5-րդ համահայկական խաղերի Երևան քաղաքի մարզական պատվիրակության անդամներին եւ բացման շքերթը գլխավորող 10 հանրաճանաչ մարզիկներին։ Ողջունելով ներկաներին Երևանի քաղաքապետը հույս է հայտնել, որ երևանցի մարզիկները այս մարզական ստուգատեսում հերթական անգամ աչքի կընկնեն լավ արդյունքներով եւ հատկանշել, որ քաղաքապետարանը մեծ ուշադրություն է դարձնում սպորտի մասսայականացմանը։ 10 մարզաձևերի 12 հավաքական թիմերի մարզիչները ներկայացրել են թիմերի պատրաստվածության վիճակը, նշել, որ քաղաքապետարանի աջակցությամբ կազմակերպել են ուսումնամարզական հավաքներ, ապահովված են մարզական հանդերձանքով եւ պատրաստ են համահայկական 5-րդ խաղերում պայքարել բարձր տեղերի համար։ Հավաքական թիմերի մարզիչների կողմից բարձրացված խնդիրներից մի քանիսը տեղում լուծում են ստացել։ Առանձին հարցերի շուրջ տրվել են հանձնարարականներ։ Քաղաքապետը կարևորել է հանգամանքը, որ թիմերի համալրման ու ֆինանսավորման հարցում բացի քաղաքապետարանի աջակցությունից անհրաժեշտ է փոխշահավետ առաջարկների տեսքով ներգրավել նաև բիզնես ոլորտին։ Եվս մեկ անգամ Երևանի քաղաքապետը մարզական պատվիրակության անդամներին մաղթել է հաջող մրցելուտներ ու նշել, որ անձամբ հետևելու է համահայկական 5-րդ խաղերի ընթացքին եւ մարզիկների հետ կհանդիպի արդեն մարզահրապարակներում։